Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն Վարդանյան, ես էլ պիտի երկրորդեմ պարոն Մինասյանին, ափսոսում եմ, որ դուք եք ներկայացնում, բայց այնուամենայնիվ հարցերը պիտի հնչեցնենք։ Ես ուզում եմ հասկանալ անկեղծորեն, դուք ասում եք պետություն պետության ներսում, այդ երբ հասկացաք, որ պետություն կա պետության ներսում։ Այն պահին, երբ որ Սամվել Կարապետյանը Էջմիածնում հայտարարեց, որ ինքը հայ առաքելական Սուրբ Եկեղեցին պաշտպանելու է իր ձևերով, այդ ժամանակ հասկացաք։ Առաջին, ասում եք կանխարգելիչ գործողություններ, ազգային անվտանգություն, սպառնալիքներ եւ սպառողների իրավունքներ։ Ես ուզում եմ ձեզանից հետաքրքրվել։ 2024 թվականի պլանը հաստատվել է, գործունեությունը իրականացվել է ՀԵՑ-ի կողմից, վերահսկողությունը իրականացվել է հանձնաժողովի կողմից, հանրային ծառայությունները կարգավորող։ Որևէ խնդիր չի առաջացել։ 25 թվականի պլանը հաստատվել է ձեռքսեղմումով, ամեն ինչ նորմալ է եղել։ Էս ինչ տեղի ունեցավ այս ընթացքում, որ հիշեցիք, որ հայ ՀԵՑ-ը շատ խախտումներով է աշխատում։ Շորտ, գիտեք ինչն է հետաքրքիր։ Զարմանալիորեն նախագծում հələ ՀԵՑ-ի մասին բան գրված չի։ Նախագիծը մի բանի մասին է՝ տալ հնարավորություն խախտումների առկայության պարագայում օպերատիվ միջամտություն իրականացնել, ժամանակավոր օպերատիվ միջամտություն։ Նախատեսվել է, օրինակ, եթե նախատեսում է հնարավորություն, օրինակ, օտարելու այս կամ ընկերության, այս կամ այն ընկերության բաժնետոմսերով, պետությունը ունենա ձեռքբերման նախապատվության իրավունք։ Վատ է, որ դա նախատեսում ենք։ Հիմա կապել Սամվել Կարապետյանի այդ հայտարարության հետ, իմ կարծիքով այնքան էլ ճիշտ չի, որ ժամանակավրեպ է, միանշանակ, այո, համաձայն եմ։ Ընդհանրապես կրիտիկական ենթակառուցվածքները, էլ չեմ ուզում ասեմ գույք պարտքի դիմաց, որ հանձնում էինք հատ առ հատ, ձևակերպելով դա որպես օտարերկրյա ներդրում, այն էլ հարցական էր, ինչքանով օտարերկրյա ներդրում էր։ Այստեղ, այո, հարցեր կար, եւ այդ հարցերը ոչ այնքան ինձ է, այդքան որքան բոլորիս, որովհետեւ հասկանալի պետք է լիներ, որ դու եթե ամբողջ քո ինֆրաստրուկտուրան տալիս ես ուրիշին, քո պետության ինքնիշխանության որոշակի սահմանափակումներ այդուհանդերձ թույլ ես տալիս։ Արձագանք։ Պարոն Վարդանյան, եկեք արձանագրենք, որ ոչ միայն ժամանակավրեպ նախագիծ եք բերել, այլև վատ նախագիծ։ Եվ դա կառավարության տեսակետն է։ Կառավարությունը գրել է, որ թերի է, լրամշակման կարիք ունի։ Հիմա այդ թերի նախագիծը այսքան հափշտապ բերելու, զեկուցելու, անցկացնելու իմաստը, քաղաքական իրական նպատակը, ազնվորեն ասեք, որն է։ Սա առաջին։ Երկրորդ, բարձրաորդ էլեկտրական ցանցերը, որ պետական կառավարման ներքո են, 10 տարուց ավել որևէ բան չի արվել Հայաստան, Իրան, Հայաստան, Վրաստան էլեկտրակայանների կառուցման ուղղությամբ։ Այսինքն ձեր համար լավ կառավարումը սա է, երբ որ ինչ խոստացվել է, չի արվել, դուք 8 տարվա պատասխանատուն եք։ Հիմա եկել եք, ասում եք, չէ, բայց ամեն դեպքում ՀԵՑ-ը որ լավ չի աշխատում, մենք միջամտելու հնարավորություն ունենք։ Բա որ միջամտելու հնարավորության մասին եք խոսում, բա միջամտեք, թող այդ էլեկտրակայանները կառուցվեն, որոնք մեր համար ռազմավարական նշանակություն ունեն։ Չեք արել։ Համ չեք արել, համ վատ նախագիծ եք բերել, համ էլ ասում եք, դե չէ, մենք լավ ենք անում, պիտի անցկացնենք։ Ազնիվ չի, պարոն Վարդանյան։ Շնորհակալություն։ Ես երբեք չեմ ասում, ես երբեք չեմ ասում, բանա, պիտի անցկացնենք։ Յուրաքանչյուրը գտնում է այստեղ սահմանադրության հիման վրա տված երդման տակ եւ առաջնորդում է սեփական խղճով։ Ուզում եք քվեարկեք, ուզում եք մի քվեարկեք։ Սա մեկ։ Եվ պարզ է, որ չեք քվեարկում։ Եկա, ինչ էլ ասեմ, ձեր դիրքորոշումը չի փոխվելու։ Ինձ թվում է, չէ խմբակցության դիրքորոշումը։ Բայց որ ասում եք, կառավարությունը ասել է վատ նախագիծ է եւ առաջարկել է լրամշակել, կներեք, եւ որ մի նախագիծը առաջինից երկրորդ չի լրամշակվում։ Ու կներեք, այդ այն որ նախագծի մեջ կան որոշակի խնդիրներ, որոնք պետք է շտկվել եւ առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ դա պետք է արվի, դա նաեւ համատեղ ենք խոսացել։ Մի քանի առաջարկ էլ կզարմանաք, ես էլ եմ ներկայացրել, հեսա կտեսնեք, նիստին եթե գաք, ես սիրով դրանք կներկայացնեմ, որտեղ այո, յուրաքանչյուր նախագիծ դրա համար երկրորդ երկու ընթերցում է նախատեսում, որպեսզի եւ պատգամավորները հնարավորություն ունենան առաջարկներ ներկայացնեն եւ ի հայտ եկած բոլոր խոչընդոտները կարողանանք վերացնենք։ Նախագիծը լրամշակվելու է, այո, եւ կառավարության դիրքորոշումն էլ կառավարության ներկայացուցիչը կհնչեցնի, կլսենք։ Բեցին կանդրադառնամ, բեցին գիտեմ ես։ Էլ դժվար հարց պատասխանի ժամանակ անդրադառնանք, որովհետև հարցերի համար